կկատարիր գնումների ձյան համակարգի խանութ սրահներից և յուրաքանչյուր 290,000 դրամ գնումների դիմաց ստացիր 29% զեղչ և լրացուցիչ 29,000 դրամի ապրանքներ քո ընտրությամբ։ Ռուսաստանը շարունակում է Հայաստանի նկատմամբ նոր սպառնալիքներ տեղալ ամենօրյա և նույնիսկ ամենժամյա ռեժիմով։ Ռոսել Խոդնաձորը հայտարարել է, որ այսօրվանից նոր սահմանափակումներ են գործելու Ռուսաստան արտահանվող ու Ռուսաստանի տարածքով ԵԱՏՄ այլ պետություններ առաքվող հայկական մի շարք ապրանքատեսակների համար։ Խոսքը մասնավորապես հայկական ծագման կարտոֆիլի, սմբուկի և ջրերի մասին է։ Գերատեսչության պնդմամբ սահմանափակումները կգործեն այնքան ժամանակ, քանի դեռ չի մշակվել առաքվող ապրանքների անվտանգության ապահովման հստակ ալգորիթմը։ Սահմանափակումների ներդրումը մեկ անգամ ևս հաստատում է, որ Հայաստանի էկոնոմիկայի նախարարությունը կառուցվածքային խնդիրներ ունի և չի կարողանում կատարել գյուղատնտեսական արտադրողներին վերահսկելու իրեն վերապահված գործառույթը, նշված է Ռոսել Խոդնաձորի հայտարարության մեջ։ Երեկ թեմային Սևանում անդրադարձել էր Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը վստահեցրել էր, որ կառավարությունը կսուբսիդավորի Ռուսաստանի մտցրած սահմանափակումների հետևանքով տուժած բիզնեսներին, որոնք անարդարության են բախվել, այսինքն նրանց անտեղի խախտումներ են վերագրվում։ Ես գիտեմ, Ժորժ ջան, որ շատ մտահոգություններ կան կապված ԵԱՏՄ-ի շրջանակներում մեր process-ների հետ։ Ես նախ ուզում եմ ասել, որ կառավարությունով մենք արդեն որոշում ենք կայացրել, որ բոլոր այն դեպքերում, երբ որ անարդար արտահանումների խոչընդոտներ եղած կլինեն, մասնավորապես ամենատարբեր բաներով, ինչ եմ ասում անարդար, որովհետև ապրանքներ լինում են երբեմն, որոնք որակի ստանդարտին չեն համապատասխանում։ Ես էլ 2018 թվին ես էլի այդ ասում եմ ժողովուրդ, մենք չենք կարա անորակ ապրանք արտահանենք մեր ինքնիշխանության եւ մեր պետական շահերի հաշվին։ Այսինքն սա առանձին թեմա է, մենք այդ գործարարներին աջակցելու ենք, որպեսզի իրանց ապրանքները բերեն որակի նոր ստանդարտի։ Մյուսների դեպքում, երբ որ կա անարդարություն, մենք այդ բոլոր դեպքերում աջակցության ծրագրեր կանենք, որպեսզի այն ինչ որ պիտի արտահանվել եւ չի արտահանվել, մենք այդ ապրանքների դեպքում սուբսիդավորման ծրագիր կիրականացնենք, որպեսզի տուժողներ մեր տնտեսության մեջ չլինեն։ Ավելին ասեմ, հիմա մենք ասում չկա չարիք առանց բարիքի։ Շատ արագ նոր արտահանման շուկաների մասին է խոսքը եւ հենց այսօր արդեն մեր մի քանի բիզնես պատվիրակություններ մեկնել են եւ շնորհակալ ենք մեր միջազգային գործընկերներին արագ արձագանքման համար եւ առաջիկայում արդեն մենք կոնկրետ առաջարկներ ունենք վարդերի գնման հետ կապված, միրգ բանջարեղենի գնման հետ կապված եւ ես այդտեղ մի հատ վատ լուր կա, որը այս իրավիճակում դառնում է լավ լուր։ Վատ լուրն է նա, որ մեր արտադրանքի ծավալները ընդհանուր առմամբ շատ մեծ չեն։ Մի հատ ասենք ենթադրենք մի հատ նորմալ եվրոպական սուպերմարկետների ցանցը մեր արտադրանքը տենց միանգամից բան կանի։ Լավ լուրն է նա, որ այսինքն մենք այդտեղ մեծ խնդիրներ չենք ունենա, բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրեմ, որ ես Եվրասիական տնտեսական միության միակ պաշտոնյան եմ, որ համ միջկառավարական խորհրդի անդամ է, համ բարձրագույն տնտեսական խորհրդի անդամ է, ընտրություններից հետո կվերադառնանք եւ այդ բոլոր հարցերը, որոնք կան, կլուծենք։ Միաժամանակ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հեգնանքով է անդրադարձել Հայաստանի իշխանություններին, որոնք ձգտում են անդամակցել Եվրամիությանը, միաժամանակ մնալով Եվրասիական տնտեսական միության անդամ։ Նա Հայաստանի ղեկավարությանը համեմատել է մի ուղևորի հետ, որը ցանկանում է A կետից հասնել G կետ։ Պատկերացրեք օդանավակայան, սպասասրահ, տարանցիկ գոտի, չվերթի վերանստեցում, մի քանի ուղևոր, որոնք անցել են ստուգումների բոլոր փուլերը, սահմանային ու անձնագրային հսկողությունը եւ այլն։ Նրանցից յուրաքանչյուրը բառացիորեն ամեն մեկը օրինապահ է, ունի իր հստակ նպատակներն ու խնդիրները եւ ահա երբ հայտարարվում է նստելու հրահանգը եւ հանկարծ ուղևորներից մեկը, որ կարծես թե գրանցված է այդ չվերթի համար, ասում է, գիտեք, ես ոչ թե BTB կետն եմ գնում, այլ դե երևի ավելի շուտ G կետ, ասել է Զախարովան։ Անդրադառնալով Եվրասիական տնտեսական միությունում մնալով հանդերձ Եվրամիությանը միանալու Հայաստանի ձգտմանը, Զախարովան նշել է, որ դա արդեն նույնիսկ երկու աթոռի նստելու
փորձել չէ։ Նորմալ չէ, երբ տեղի է ունենում մանիպուլյացիա, նորմալ չէ, երբ բարի մտադրություններն ու օրինականությունը, որոնք ապահովում են որոշակի ոլորտի բնականon գործունեությունը, օգտագործվում են անազնիվ նպատակներով։ Այս սա է աննորմալ, եթե ուզում ես B կետով գնալ G կետ, դա էլ է հնարավոր, կոչվում է տրանզիտ, բայց դա իր լոգիստիկան ունի, երբ գրանցվում ես B կետի համար, թռչում ես այնտեղ իջնում, բոլորին հաջողություն մաղթում ու գնում այնտեղ, ուր քեզ պետք է, դա կլինի բաց ընտրություն, բայց ընտրությունն արդեն արվել է, ուզում ես փոխել ընտրությունը, խնդրեմ, դրա համար կա քաղաքակիրթ ճանապարհ, պարզաբանել է նա։ Իսկ ահապետ Դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը հայտարարել է, որ Հայաստանը կկորցնի իր ինքնությունը, եթե մտնի Եվրամիություն, ինչպես արդեն կորցրել է իր բրենդին կոնյակ անվանելու իրավունքը։ Նա նաև նշել է, որ Եվրամիությունը Հայաստանին տնտեսական աճ է խոստանում, ինչպես մի ժամանակ խոստացել էր Ուկրաինային, սակայն ուկրաինական արտադրանքը երբեք թույլ չի տրվել մտցնել եվրոպական շուկաներ, քանի որ այն անմրցունակ է, իսկ ինչ է վաճառելու Հայաստանը։ Նրանք մեզ գինի են վաճառում։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եկավ եւ նա եւ Փաշինյանը գրկախառնվում էին, դե պայմանագիր կկնքենք եւ գինի մատակարարեք Ֆրանսիա։ Ոչ, նույնիսկ նրանց կոնյակն այժմ բրենդ է, քանի որ ֆրանսիացիներն ասացին ձեր մոտ բրենդի է։ Նրանք կկորցնեն իրենց ինքնությունը, ինչպես կորցրեցին Ուկրաինայում, հայտարարել է Վոլոդինը։ Միաժամանակ նա ընդգծել է, թե Հայաստանի ժողովուրդը պետք է առանձնացվի իշխող էլիտայից, քանի որ հենց նրանք են երկիրը տանում դեպի անդունդ։ Վոլոդինը նաև պնդել է, թե Ռուսաստանն օգնում է եւ Հայաստանին եւ նրա ժողովրդին, բայց դեմ է հարաբերություններում ստին եւ երկակի չափանիշներին։ Մենք կողմ ենք միայն ազնիվ բաց հարաբերություններին եւ իհարկե փոխշահավետ համագործակցությանը, բարեկամությունը երկկողմանի շարժով փողոց է, ասել է Պետդումայի խոսնակը։ Նա նաև հայտարարել է, որ Հայաստանի իշխանությունները ցանկանում են օգտագործել Ռուսաստանը ի որչե Եվրամիությանը միանալու համար։ Նրանք հայտարարություններ են անում եւ մենք ցանկանում ենք մնալ Եվրասիական տնտեսական միությունում եւ հարաբերություններ կառուցել Եվրամիության հետ եւ Ռուսաստանի հետ։ Ինչ տեսակի հարաբերություններ սպառողական մեր երկիրն օգտագործել այս փուլն անցնելու եւ Եվրամիությանը միանալու համար, սա անազնիվ է, ըստ Վոլոդինի, Ռուսաստանն օգնում է Հայաստանին եւ նրա բնակիչներին։ Ռուսական գազը 4 անգամ ավելի էժան է Հայաստանի համար, նաեւ Ռուսաստանը շուկա է երկրի համար։ Ուրեմն վերցրեք եւ հրաժարվեք դրանից եւ բացահայտ հայտարարեք այդ մասին քաղաքացիներին եւ գնացեք Եվրամիություն, ասել է նա։ Միաժամանակ Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայությունը զեկույց է ներկայացրել, որտեղ նշվում է, որ Եվրամիության ղեկավարությունը ագրեսիվ կերպով ձեռնամուխ է եղել ռուս ուղղափառ եկեղեցուն Հայաստանից դուրս մղելուն։ Նշվում է, որ որպես եվրաինտեգրման նախապայման Հայաստանի իշխանությունների առջև դրված է Մոսկվայի հետ կրոնական եւ հոգեվոր դարավոր կապերի ամբողջական խզման պահանջը։ Եվրամիության անդամները փորձում են զրկել ռուս ուղղափառ եկեղեցու Երևանի հայոց թեմի եկեղեցական անշարժ գույքից օգտվելու իրավունքից, ինչպես նաեւ արգելափակել նրա երկխոսությունը տեղի կրոնական կառույցների, առաջին հերթին հայ առաքելական եկեղեցու հետ։ Միաժամանակ հայտնի է դարձել, որ այսօր տեղի կունենա Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը քննարկելու Եվրամիության աջակցությունը Հայաստանին Ռուսաստանի կողմից կիրառվող տնտեսական սահմանափակումների ֆոնին, հաղորդում են Ազատության բրյուսելյան աղբյուրները։ Ըստ այդ տեղեկությունների Եվրամիությունը պատրաստվում է ֆինանսական օգնություն հատկացնել Երևանին, եթե դրա հստակ ծավալը դեռևս որոշված չէ։ Դրամական օժանդակությունից բացի, ըստ նույն աղբյուրների, Բրյուսելը մտադիր է Հայաստանի համար սահմանել արտոնյալ պայմաններ առևտրի ոլորտում։ Խոսքը առևտրի ինքնավար միջոցառումների մասին է, որի շրջանակում հայկական որոշ ապրանքներ կարող են եվրոպական շուկա մտնել առանց մաքսատուրքերի եւ քվոտաների։ Թե հայկական որ ապրանքների վրա կարող է տարածվել այս արտոնյալ ռեժիմը, առայժմ հստակ չէ։ Հստակ է սակայն, որ այս գործիքը Եվրամիությունը սովորաբար կիրառում է, երբ անհրաժեշտ է լինում աջակցել գործընկերներին ճգնաժամային իրավիճակներում տնտեսությունը կայունացնելու եւ եվրոպական շուկային ինտեգրումը խորացնելու համար։ Ամենաթարմ օրինակը Ուկրաինան էր, որի հանդեպ այս ռեժիմը սահմանվեց 22 թվականի հունիսին Ռուսաստանի լայնածավալ ներխուժումից ամիսներ անց։ Մոլդովան առևտրի ինքնավար միջոցառումներից օգտվում է դեռ 2008-ից 2014-ին, սակայն Եվրամիությունը ել ավելին լայնեց այդ արտոնությունները, երբ Ռուսաստանը արգելեց մոլդովական գինիների, մրգերի եւ մսամթերքի ներկրումը։ Հայաստանի կառավարությունը արտոնյալ այս ռեժիմի շուրջ
Բրյուսելի հետ բանակցությունները սկսել է տարիներ առաջ։ Քննարկումները հեշտ չեն ընթանում, 2024-ին հայտարարել էր Գևորգ Պապոյանը։ Այժմ սակայն ըստ Ազատության աղբյուրների Եվրահանձնաժողովը պատրաստ է քայլ կատարել այդ ուղղությամբ։ Ընդ որում առևտրային այս արտոնությունները միակողմանի են եւ Հայաստանը պարտավորված չէ եվրոպական ապրանքների նկատմամբ կիրառել նույն միջոցները, ինչը կարող էր հակասել ԵԱՏՄ շրջանակում Երևանի ստանձնած պարտավորություններին։ Ավելի վաղ հաղորդվել էր Հայաստանի արտգործնախարար Միրզոյանի եւ Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար Կոսի հեռախոսազրույցի մասին։ Զրույցից հետո եվրոպացի պաշտոնյան X-ի իր էջում գրել էր, որ Բրյուսելը համերաշխ է Ռուսաստանի աճող տնտեսական ճնշումների դեմ կանգնած Հայաստանի հետ եւ փնտրում է արագ արձագանքման ուղիներ։ Մենք կարագացնենք աշխատանքը խթանելու առևտրային ու էներգետիկ կապերը Հարավային Կովկասի ուղղությամբ ու տարածաշրջանում, ինչպես նաեւ աջակցել Հայաստանի տնտեսական կապերի ամրապնդմանը Իրան միջական հարևանների հետ, հայտարարել է Եվրամիության հանձնակատարը, հավելելով Հայաստանը ինքնիշխան ու անկախ երկիր է, որի ժողովուրդն ազատ է ընտրել իր երկրի ուղին։ Եթե Եվրամիությունը վերջնականապես հաստատի Հայաստանի համար առևտրի ինքնավար միջոցառումների կիրառումը, դա հայկական արտադրողների համար հնարավորություն կստեղծի մտնել շուրջ 450 միլիոն սպառող ունեցող եվրոպական շուկա, պայմանով որ արտահանվող արտադրանքը համապատասխանի եվրոպական չափանիշներին ու որակին։ Միաժամանակ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն կոնգրեսում կազմակերպված լսումների ժամանակ հայտարարել է, որ Ռուսաստանն այնքան էլ գոհ չէ Հայաստանի հետ մեր համագործակցությունից։ Կարծում եմ կան ապացույցներ, որ նրանք ցանկանում են Հայաստանի ներկայիս առաջնորդը պարտվի ընտրություններում Միացյալ Նահանգների հետ աճող հարաբերությունների պատճառով, ընդգծել է Ռուբիոն։ ԱՄՆ պետքարտուղարը նշել է, որ ամերիկյան կողմը որևէ կերպ չի միջամտում Հայաստանի ինքնիշխանությանը եւ չի պահանջում, որպեսզի այլ երկրների հետ բարեկամական հարաբերություններ չունենա։ Մենք պարզապես ցանկանում ենք նրանց հետ ունենալ հարաբերություններ, որոնք հիմնված են ոչ միայն խաղաղության վրա։ Խաղաղությունը կարևոր է, բայց դա ընդհանրապես սկիզբն է, շեշտել է պետքարտուղարը։ Եվ այս պահին առաջինի տաղավարում զրուցել եմ Restart հիմնադրամի ծրագրերի համակարգող Յուրի Մովսեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մովսեսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մովսեսյան, տեսեք, եթե առաջ գոնե ուրեմն օրերի շաբաթների տարբերությամբ էինք խոսում, որ այ հերթական հայտարարություն ենք լսում ուրեմն Ռուսաստանի Դաշնությունից կամ հերթական պատժամիջոցը, հիմա մենք արդեն ամենժամյա ուրեմն հայտարարություններ ենք լսում, արդեն գիտեք նրանց հետախուզության ծառայություններ հայտարարություն տարածել, ուրեմն իր ենթադրություններն անելով ընդհանրապես Հայաստանից ուղղափառ եկեղեցուն դուրս դնելու վերաբերյալ Եվրամիության ջանքերի մասով, ինչ է կատարվում առհասարակ եւ որքան մոտենում են ընտրությունները, հաշված օրեր են մնացել, այնքան էլ ավելի կսեղմվի այս օղակը, ինչ է կարծում թե այլևս էլ տեղել չկա։ Իրականում ինչպես տարբեր ժամանակներում հայտարարվել է, ինչքան ընտրությունները մոտենան, այնքան Ռուսաստանի միջոցները ավելի բազմազան են լինելու, ավելի խիտ են լինելու Հայաստանում հատկապես ընտրական գործընթացներին միջամտելու համար, բայց միևնույն ժամանակ այս հապշտապ տարբեր հայտարարությունները, տարբեր միջոցառումների, սանկցիաների կիրառումը մի բանի մասին է խոսում, որ Ռուսաստանը գոհ չէ այն հանրային տրամադրությունից, որ այսօր Հայաստանում կա, եւ եթե պատահական չէ, որ նաև նրանք իրենց այդ հետախուզական ծառայության հայտարարության մեջ նաև անդրադարձել էին քաղաքացիական հասարակության մեր գործընկերներին, որովհետև դե պարզ է, Ռուսաստանի դուր չի գա, որ այն աշխատանքը, որ տանում են մեր դիտորդական առաքելությունը, նույնիսկ իրենց երկրի ներսում, խաթարում է հենց իրենց կողմից ընտրված մարտավարությունը, օգտագործել հայկական սփյուռքը, որ առկա է Ռուսաստանում, եւ պարզ է, որ նրանք գոհ չեն լինելու, եւ միևնույն ժամանակ սա խոսում է, որ Հայաստանում կա բավականին ձևավորված դիմակայուն թե քաղաքացիական հասարակություն, թե ինչ-որ չափով նաև արդյունավետ է գործում իրավապահ համակարգը, այստեղ իհարկե որոշակի բացթողումներ կան, դրա մասով միշտ խոսել ենք, առաջին հերթին ապօրինի քաղաքական ֆինանսավորումը, այսօր ես մինչև այստեղ գալիս տարբեր գործընկերների հետ էի խոսում այս մասով, շատ վատ է, որ մենք ընտրությունից հետո ենք այդ զեկույցները ունենալու, բայց այս պահին մենք կարող ենք ասել, որ առնվազն երկու քաղաքական ուժ կա, որոնք օրինակ ֆինանսական ծախսեր են անում, որոնց ընդհանրապես օրինակ
20-ից 30%-ն է ԿԸՀ ներկայացում պայմանագրերով հանդերձ։ Ու պարզ է, որ հարցեր են ծագում նաև իրենց հարստության մասին։ Մենք գիտենք, հա, Քոչարյանը, Կարապետյանը ունեն այդ ֆինանսական աղբյուրները, թեկուզ ապօրինի, բայց համենայն դեպս հայտարարագրված գումարներ մենք տեսնում ենք։ Բայց նույն օրինակ Արման Թաթոյանի դեպքում ամենախնդրահարույց դեպքերից մեկն է, երբ օրինակ մարդը երբեք չի եղել ինչ-որ տնտեսական մեծ կազմակերպությունների ղեկավար կամ սեփականատեր, բայց այսօր այնքան գրասենյակներ ունի, որ ուղղակի անհավատալի է մարդ ոնց կարող է այդքան ֆինանսներ ներգրավել, այն էլ Հայաստանում, երբ որ չկան այնպիսի կազմակերպություններ, ովքեր պատրաստ են այդքան մեծ գումարներ տալ ինչ-որ քաղաքական գործի, որ ընդհանրապես անցողիկ շեմը հաղթար։ Պարզ է, որ այստեղ գործ ունենք քաղաքական ֆինանսավորման բավականին խնդրահարույց տեսակների հետ եւ կարծում եմ Ռուսաստանի այս տրամադրվածությունը կշարունակվի նաև ընտրություններից հետո, եթե Հայաստանը շարունակի այս դիվերսիֆիկացման քաղաքականությունը, որովհետև շատ կարևոր է նշել, Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս գալու նախաձեռնությամբ այս պահին հանդես չի գալիս։ Ռուսաստանի այս արձագանքը Հայաստանի դիվերսիֆիկացվող քաղաքականությանն է։ Այս շատ կարևոր է տարբերել, որովհետև այստեղ փորձում են Հայաստանի նկատմամբ կիրառվող միջոցները լեգիտիմացվել իբր այն տեսանկյունից, որ Հայաստանն է ԵԱՏՄ-ից դուրս գալի, դրա համար նրան մենք պատժում ենք։ Շատ կարևոր է նշել դա, որովհետև ընտրությունից հետո առնվազն 2-3 ուղղություն կա, որ Հայաստանում կառավարությունը կամ ձևավորած քաղաքական մեծամասնությունը անելիք ունի։ Առաջինը երկաթուղային ենթակառուցվածքն է։ Այդ ժամանակ կարծում եմ միջոցները ավելի խիստ են կիրառվելու, եթե Հայաստանը, իսկ դա որ հասարակական է մեզ համար, օր առաջ ազատվի ռուսական կառավարման ներքո գտնող երկաթուղային ենթակառուցվածքից, որովհետև ուղղակի երբ որ այսպիսի պայմաններ են Հայաստանի առջև դրվում խաղային առումով, այս խաղային պայմաններում ուղղակի այլ ելք չի մնում, երբ որ Հայաստանը շատ արագ հապճեպ որոշում կայացնի, որ որն է այն ճանապարհային քարտեզը, որով մենք ազատվելու ենք երկաթուղային այս ենթակառուցվածքից, որը գտնվում է ռուսական կառավարման ներքո, որտեղ այսօր խոսվում է արդեն տարածաշրջանում այլ երկաթուղային ենթակառուցվածքների Հայաստանի հասանելիության մասով, խոսվում է, որ Եվրամիությունը Հայաստանին աջակցության միջոցներ տրամադրելու արտահանման համար, բայց մենք չունենք դրա ճանապարհները։ Այսինքն ընտրությունից հետո պարզ է, որ Հայաստանը քայլեր կանի, կանխատեսվում է այդպես, ու պարզ է, որ Ռուսաստանը ավելի լուրջ հակաքայլերի է գնալու։ Լավ, հետաքրքիր է, շատ մեր ուրեմն զրուցակիցներ անդրադառնալով այս սրացումներին ասում են, որ սրանք մինչև ամսի 7-ն են լինելու, դրանից հետո ինչպես իշխանությունն է ասում, այդ տրանսֆորմացիան արա կվերջանա ռուսական հարաբերությունները մարկա եւ մենք կունենանք ուրեմն հարաբերություններ, որոնք ժամանակ առ ժամանակ դարձյալ կսրվեն, բայց այս աստիճանի չեն հասնի։ Ձեր գնահատման փաստորեն հետո էլ լինելու են, այսպես ասած, հայ-ռուսական սրացումներ հարաբերություններում։ Այո, որովհետեւ եթե Ռուսաստանի դիրքերից ենք նայում, պարզ է նրանց մարտավարության նպատակը Հայաստանը չկորցնելն է, բայց քանի այսպիսի միջոցներ են կիրառվում, այդ նպատակին կարծես թե նրանք չեն հասնելու, որովհետև ուղղակի կամ լավ չեն հասկանում Հայաստանում հանրային տրամադրությունները, կամ ուղղակի այլ երկուճար չեն տեսնում դիմագրավելու այս Հայաստանի կորցնելու հեռանկարը, որովհետև իրականում ինչպես բազմիցս է նշվել, ոչ թե Հայաստանն է հեռացել Ռուսաստանից, այլ հենց Ռուսաստանն է Կովկասից հեռացել, միայնակ թողնելով իր ռազմավարական դաշնակցին, իր պարտավորությունը չկատարելով։ Այսօր Հայաստանը ունի նոր գործընկերներ, առնվազն հայտարարությունների մակարդակում ֆիքսում է, որ մենք փորձում ենք մեկ կենտրոնից կախվածությունը փոխարինել տարբեր կենտրոնների հետ համագործակցությամբ, եւ այստեղ շատ կարեւոր է, որ կան այլ կենտրոններից քաղաքական հայտարարություններ։ Եթե այս կոնտեքստում ամենաարժեքավոր բանը դա է, որովհետեւ եթե չլինեն այս քաղաքական հայտարարությունները, մասնավորապես Եվրամիության կողմից, բայց նաեւ պետք է շեշտել Ռուբիոյի հայտարարությունը, որովհետեւ շատերի համար սա գուցե զարմանալի լինի, որ Թրամփի վարչակազմը ընդհանրապես հետաքրքրված է հետսովետական տարածաշրջանում Ռուսաստանի այս ապատեղեկատվական ալիքներով, հիբրիդային հարձակումներ, փաստացի Ռուբիոյի հայտարարությունը դրա մասին էր, որ մենք ունենք ապացույցներ եւ տարբեր գործընկերներ հրապարակում են դրա մասին, որ Ռուսաստանը հայ-ամերիկյան հարաբերությունները ոչ միայն դուրս չի գալիս, այդ փորձում է միջամտել Հայաստանի ներքին գործերին։ Այս վարչակազմը, եթե այսպիսի հայտարարություն է տարածում, նշանակում է արդեն բոլորի համար ամբողջ աշխարհի կենտրոն, ովքեր մեկուսացման քաղաքականության են կողմնակից, այն մեկը, չգիտեմ, կողմ է, որ
տվյալ կենտրոնը միջամտի տարբեր տարածաշրջաններում նույնիսկ փափուկ ուժի տեսքով փաստացի բոլորը հայտարարում են դրա մասին եւ եթե միայն ասիական երկրները չեն հայտարարում, օրինակ Չինաստանը չի հայտարարում, որ մտահոգված է Հայաստանում ռուսական ապատեղեկատվությամբ, բայց Ռուբիոյի հայտարարությունը այս կոնտեքստում նույնպես արժեքավոր է եւ իհարկե ֆոն դեր Լայենի այն հայտարարությունը, որ պատրաստ են միջոցներ կիրառել, որ օրինակ մաքսատուրքերի առումով եւ այլն միակողմանի հայ արտադրողներ ունենան արտոնություններ, սա ուղղակի այն սցենարն է, որ առնվազն մենք այս պահին կարող ենք ակնկալել Եվրամիությունից, որտեղ միայն դրամական միջոցները մեզ չեն կարող օգնել։ Լավ, ասենք մի անգամ օրինակ այդ արտադրողներին օգնեցին, երկրորդ անգամ օգնեցին, երրորդ անգամ չեն կարող այդ կայունությունը անընդհատ ապահովել դրամային միջոցների կիրառմամբ։ Դրա համար ընդհանրապես Եվրամիությունից դուրս գտնվող երկրների հետ տնտեսական հարաբերությունների իմաստով Հայաստանը լուրջ անելիք ունի որպես այդպիսի երկիր, որովհետև շատ երկրներ կան, որ Եվրամիության անդամ չեն, բայց նույն մաքսային ռեժիմում են գտնվում, օրինակ Թուրքիան, Վրաստանը, մենք պետք է օր առաջ այդ խնդիրը լուծենք եւ այստեղ Հայաստանում խնդիր կա հենց այդ Եվրամիության անդամակցության կամ Եվրամիության հետ ինտեգրացիոն գործընթացներում նոր շեմ սահմանելու առումով։ Մենք տեսնում ենք նաեւ Նիկոլ Փաշինյանն այսօր ինչ է անդրադառնում նաեւ ռուսական կողմի այս հարցակումներին, պատժամիջոցներին, ճնշումներին եւ ըստ էության շատ բաց տեքստով ասում է թող մեզ ընտրության արժեվ չդնեն Բիբարի եւ պետության միջեւ, բարձր չէ Հայաստանը ինչ քայլերի կդիմի եւ որը կարժևորի, ավելին եւ Հայաստանի կառավարությունը կսուբսիդավորի նաեւ մեր այն տնտեսվարողներին, որոնք լրջագույն այս օրերին վնաս են կրում, իսկ դու գիտեք, որ հսկայական են այդ վնասները, բայց նաեւ լսում ենք նրանց, որ ասում են այո, մենք այլընտրանքային ուղիներ կգտնենք, թող մեզ չսպառնան ռուսական կողմից։ Ի վերջո, այս հայտարարությունները, Վոլոդինի հայտարարությունը, որտեղ դարձյալ այսպես սպառնալիքների տոներ, ուրեմն գազի գնի հետ կապված նրանց հայտարարությունները, որ 4 անգամ թանկանալու է ձեզ համար եւ դուք կտեսնեք, թե ինչպիսի սխալ քայլ եք անում դուրս գալով, ավելին ասում են, որ սա ուրեմն Հայաստանի իշխանությունը չէ, բայց ժողովուրդն է զգալու իր մաշկի վրա, թե ինչպիսի ճգնաժամային իրավիճակում է հայտնվելու Զախարովային լսեցիք, այց գկետ գնալու վերաբերյալ մինչև ամսի 6-ը լրության օրն է ներառյալ ռուսական կողմի համար խնդիր չկա, մենք դեռ այս ճնշումները կտեսնենք նաև գործնական քայլերի տեսքով, թե այլևս տեղ չկա փաստորեն ծաղիկների մասով Ռոսել Խոդնաձորի հայտարարությունները այսօր փաստորեն չրերի ուրեմն վարունգի եւ այլնի հետ կապված իհարկե սահմանափակումներ կան։ Ցանկալի չէ, բայց քանի որ գործ ունենք Ռուսաստանի հետ, պարզ է, որ նույնիսկ ընտրությունների օրը պետք է սպասել որոշակի ինտրիգների, մենք դեռևս անդադ խոսում ենք կիբերհարձակումների մասին եւ առնվազն տարբեր մասնագիտացված կառույցներ դրա մասին արդեն իսկ արձանագրումներ ունեն, ինչպես են ռուսական տարբեր պետական վարչությունների հետ կապակցված հակերային խմբեր կամ տարբեր այս կիբերհանցագործություններով հայտնի խմբեր տարբեր պետական կայքերի վրա հարձակվել, կարծում եմ ընտրությունների օրը խնդիր է դրված լինելու հնարավորինս ապա լեգիտիմացնել ընտրության արդյունքները եւ ընտրական գործընթացը, քանի որ ըստ էության մենք նայում ենք, երբ որ տեսնում ենք այստեղ ընդդիմադիր քաղաքական ուժերի նարատիվները, նրանք ասում են, որ ընտրությունները քաղաքացիական պայմանագիրը կեղծելու եւ այլն, բայց դրա համար հող է պետք։ Մինչեւ հեղափոխությունը կճանաչի։ Այո, եւ պարզ է, որ եթե ընտրական արդյունքները այնպեսին լինեն, որ ընդդիմադիր ուժերը շատ մոտ միասնաբար ավելի մոտ արդյունքներ ունենան քաղաքացիական պայմանագրի հավաքած ձայների հետ, հնարավոր է հետընտրական գործընթացներ, բայց միայն դա բավարար չէ, դրա համար այստեղ թե կենտրոնական ընտրական հանձնաժողովը, թե մյուս մեր պետական համակարգերը պետք է պատրաստ լինեն նրան, որ ընտրությունների օրը որևէ տեխնիկական համակարգ, որևէ ռեժիմ, որևէ ձևով չխափանվի, որովհետև եթե մենք ունեցանք այնպիսի իրավիճակ, որ օրինակ 10 ընտրատեղամասում օրինակ ինչ որ լույսեր տանեն, on-line այդ համակարգ, այդ on-line ռեժիմը հետևելու ընտրական գործընթացին խափանվի եւ այլն, մենք ուղղակի ունենալու ենք մի իրավիճակ, երբ որ ընդդիմադիր տարբեր քաղաքական ուժեր դա օգտագործելու են որպես առիթ, ասելու որ Հայաստանում ընտրությունները կեղծվում են։ Եվ դա արդեն լինելու է հետընտրական գործընթացների սկիզբ եւ ես հենց այդտեղ եմ տեսնում ռիսկը, որ Ռուսաստանը նաեւ կարող է այդ հետընտրական գործընթացը նույնպես օգտագործել տարբեր
հիբրիդային սպառնալիքներ ստեղծելու Հայաստանի ներքին գործերին միջամտելու մասով, այսինքն նույնիսկ հնարավոր է, որ այդ հանրահավաքների ժամանակ քաղաքական հայտարարություններ լսենք, որ հայ ժողովուրդ սա քո հնարավորությունն է գնա եւ վերցրու այս մարդկանցից իշխանությունը, որոնք ուզում են քո ինքնությունը քեզնից խլեն, ինչպես Վոլոդինն է դրա մասին խոսում։ Եթե այսքանը, այս մասով ես կանխատեսում եմ, որ հետընտրական գործընթացների մասով մենք տեսնելու ենք այդ սպառնալիքները, բայց եթե նույնիսկ հետընտրական գործընթացներ չլինեն, պարզ է, որ Ռուսաստանում դեռ սպասում են Հայաստանում քաղաքական իշխանության կողմից որոշակի որոշումների մասին իրենց ակնկալիքների բավարարումը, մասնավորապես երկաթուղային ենթակառուցվածքը եւ ատոմակայանի ճակատագիր, այսինքն երբ որ տեսնում ենք ֆոն դեր Լայնի հայտարարությունը, այնտեղ խոսում է առևտրի մասին եւ էներգետիկ ոլորտում համագործակցության մասին, այսինքն նաեւ իշխող քաղաքական մեծամասնության համար սա լավ ստուգատես ու քննություն կլինի։ Լավ, հետաքրքիր է օրինակ, պարոն Մովսիսյան, տեսեք, ունենք մի իրավիճակ, երբ ընդդիմադիր այդ հատվածը ուրեմն լուրջ հակասության մեջ է իշխանության հետ Նիկոլ Փաշինյանն էլ այսօր գիտեք Գեղարքունիքում մարզային իրենց այցն էին ամփոփում, ինչ էր ասում էր դատաիրավական մաֆիան պետք է ուրեմն արմատախիլ արվի, կանի ինքը արմատախիլ, խոստանում էր պետությունից գողացածը նորից խոստանում է հետ վերադարձնել, նրանց պատժել եւ այլն եւ այլն։ Սրանք որ չափով են իսկապես խոստումներ, որոնք արդեն համբերության բաժակը լցվել է 8 տարի անց, որ պիտի լուծվեն, թե սրանք քայլեր են, որոնք ունեն ավելի շատ այսպես ընտրական տրամադրություններ ստեղծելու, պոպուլիստական հայտարարություններ են զուտ եւ ոչ ավելին։ Այս թեմային անդրադառնալիս մենք միշտ պետք է հիշենք, որ անկախ թե Հայաստանը ինչ դիվերսիֆիկացման քաղաքականություն կվարի, չգիտեմ, ներգրավելով նոր գործընկերների, հատկապես արևմուտքից, ժողովրդավարությունը արժեք է եւ առանց ժողովրդավարության դիվերսիֆիկացման քաղաքականությունը որևէ ձևով բավարար չի լինի հայ ժողովրդի համար, ընդհանրապես Հայաստանի դիմակայունությունը զարգացնելու համար, ու այստեղ մենք խնդիր ունենք ու գործող քաղաքական մեծամասնությունը բավականին լուրջ սխալներ է թույլ տվել Հայաստանի ներքին դիմակայունություն բարձրացնելու ուղղությամբ։ Դեռևս մենք շարունակում ենք պետական ինստիտուտների կայացման ճանապարհում շատ լուրջ խոչընդոտներ բաց թողնել, այսինքն 8 տարի անց մենք չունենք դեռևս նորմալ դատաիրավական համակարգ, դեռևս քաղաքական հրահանգներով վճիռներ են կայացվում եւ եթե առիթ օգտագործելով պետք է ասել նույն օրինակ Արտուր Օսիպյանի դեպքը, որ մարդը արդեն իսկ, եթե չեմ սխալվում, 16 օր գտնվում է հացադուլի մեջ, կարծում եմ ցանկացած մարդու տեսանկյունից պարզ է, որ սա քաղաքական հրահանգներով քննչական գործողության արդյունք է, որ այդ մարդը գտնում է անազատության մեջ, ինչը շատ վատ է մեզ համար։ Այսինքն, եթե այսօր այսպիսի աշխարհակարգում գուցե որոշ Ձեզ հակադարձում են, կներեք, օրինակ ես Միքայել Զոլյանին էի կարդում, հակադարձում են այն տեսակետը, որ դուք հիմա պաշտպանում եք, շատերն են այսօր Facebook սոցիալական ցանցում կոչ անում ազատ արձակել Արթուր Օսիպյանին, որը գիտեք արդեն 17 օր է թերևս որ գտնվում է հացադուլի մեջ, համարելով ընդհանրապես ուրեմն այն ինչ տեղի ունեցավ անհանդուրժողականության դրսևորում, բայց միաժամանակ ասում են իսկ դուք նրա գրառումները կարդացել եք, իսկ այդ սպառնալիքները կարդացել եք, դուք արդյոք ձեր այս հայտարարությամբ վատ նախադեպ չեք ստեղծում եւ այլն։ Կարծում եմ նշված մարդը եւ այլ անձինք եթե չեն տեսել թե մարտի 1-ին եւ դրանից առաջ օրինակ Նիկոլ Փաշինյանը ինչպեսի հայտարարություններ արել եւ դա որևէ մեկին չի խանգարել համարելու որ Նիկոլ Փաշինյանը քաղբանտարկյալ է։ Մենք կարող ենք չհամաձայնել այն ոճի ու մեթոդների հետ, որոնք որոշ քաղաքական գործիչներ կիրառում են, բայց մենք պետք է պատրաստ լինենք այդ գործիչների ազատության համար միշտ պայքարել, որովհետեւ ժողովրդավարության հիմնասյունը դա է։ Իսկ ինչ մնում է տվյալ դեպքին, ես ծանոթ եմ այդ որոշ գրառումներին, օրինակ նույն տիպի խոսույթ ավելի վատ կիրառում է հենց Հայաստանի Հանրապետության վարչապետը, բայց երբ նրան հարց են տալիս, նա ասում է, դե սա քաղաքական խոսույթ է, ես դրա հետ համաձայն եմ, դա քաղաքական խոսույթ է, որը մեզ դուր չի կարող գալ։ Այսինքն, եթե բմբլահան անել, օրինակ մարդիկ մտածում են, երբ որ Արտուր Օսիպյանը ասում է բմբլահան անել, դա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը բմբուլներ ունի եւ նա գնալու է հանել, ես այդ տրամաբանությանը կողմ չեմ եւ կարծում եմ այդտեղ տրամաբանություն նույնիսկ չկա։ Բայց եթե նույնիսկ մենք համարում ենք, որ կա վիրավորական արտահայտություն եւ այլն, իշխող ուժը օրինակ շատ մեծ ցանկություններ ուներ, նույնիսկ Վենետիկի հանձնաժողովին դեմ գնալու ուզում էր Հայաստանում քրեականացնել հայհոյանքը, վիրավորանքը եւ այլն,
եւ շատ կարճ ժամանակ հետո ուղղակի այդ օրենքը չեղարկվեց։ Սա հենց խոսում է, որ ազատ խոսքը նաեւ իր մեջ կարող է պարունակել որոշակի արտահայտություններ, որոնք մեզ օրինակ այդքան էլ մեզ համար օրինակ գրավիչ չեն, բայց եթե ազատ խոսք անցնում ենք վիրավորանքի եւ այլնի, դրա համար կա հստակ ընթացակարգեր, վարչական իրավախախտումների մասով կարելի է դիմել դատարան եւ բանջել, բայց անձին կալանավորել ինչ որ վիրավորական արտահայտությունների համար, տեսակցությունների արգելք դնել նրա վրա, նրան ասել ինչու՞ չէ զոհվել եւ այլն, մարտով օրինակ պայքարել է Ղարաբաղում ռուս խաղապահների անգործության դեմ, ապօրինությունների դեմ, ընդհանրապես Ղարաբաղում էլիտաների շրջանակների կողմից տարբեր կոռուպցիոն դեպքերի դեմ, այդպիսի խոսույթ կիրառելը կարծում եմ ավելի պետք է քննադատություն արժանանա փորձագետների ու քաղաքացիական հասարակության կողմից, քան նույն Արտուր Օսիպյանի դեպքը, որտեղ Արտուր Օսիպյանը իշխանություն չունի տարբերություն Նիկոլ Փաշինյանը չի կարող Նիկոլ Փաշինյանին տանել օրինակ ապօրինի կալանքի։ Լավ, տեսեք, ըստ էության մենք գործ ունենք դարձյալ սելեկտիվ արդարադատության հետ կամ հրահանգով պայմանավորված գործող արդարադատության հետ, այսինքն այդ բարեփոխումները, բայց զարմանալի է, որ վարչապետն ինքն է դժգոհում այս ուրեմն դատաիրավական մաֆիայից, համակարգի մաֆիայից խոստանում ոչնչացնել, արմատախիլ անել կամ 23 ուրեմն գլուխ ունեցող մաֆիայից էր խոսում դրանից առաջ 20 գլուխը, որ այլևս չկա, 3-ի գլուխն է մնացել, որ վերջացնեն, շատերն ասում են, կարծեք թե ընդդիմադիր գործիչ լինի, ոչ թե վարչապետ Նիկոլ Փաշինյան այս քարոզարշավի ընթացքում։ Գուցե մինչև 21 թվական դատաիրավական համակարգը դիմադրում էր Նիկոլ Փաշինյանին, բայց այդ դիմադրությունը կոտրելու համար ոչ թե պետք էր քաղաքական նշանակումներ անել սահմանադրական դատարանում եւ դատական համակարգում, այլ պետք էր գնալ ռեֆորմների, ինչպես օրինակ իմ շատ սիրելի այդ գործընկերներ, ովքեր հիմա համաձայն չեն Արտուր Օսիպյանի հարցով, օրինակ վեթինգ անել, դատական համակարգում նոր բարեփոխումներ իրականացնել, լուստրացիա անել եւ այլն։ Եվ այդ դրա փոխարեն նախընտրվել է ավելի շատ գնալ քաղաքական նշանակումների, եւ ես չեմ հիշում վերջին 3 տարվա մեջ առանցքային հարցերի շուրջ դատարանի վճիռ, որը դեմ է եղել իշխող քաղաքական մեծամասնության քաղաքականությանը։ Առնվազն մենք ժամանակին ունենք այսպիսի դատավոր, որին ասում ենք Սերժի Մացո։ Հիմա նույն Սերժի Մացոն վճիռներ է կայացնում, որ այո, կամ ունենք օրինակ Մասիս Մելքոնյան, որը նախկին կուսակցական է, Հանրապետություն կուսակցությունից է, որը կրկին որոշ միայն իրեն են մակագրվում այնպիսի գործեր, որոնք ունեն քաղաքական հնչեղություն։ Այդ մակագրման համակարգի ռեֆորմը կրկին Եվրամիության աջակցությամբ պետք է տեղի ունենար, ոնց որ թե այդ փողերը մսխվեցին, չեն իրականացվել այդ բարեփոխումները, այսինքն երբ որ խոսում ենք Հայաստանի դիվերսիֆիկացում, արտաքին քաղաքականության բալանսավորում եւ այլն, այդ ամեն մի հաջողություն կարող է ուղղակի հոդս ցնդել, եթե Հայաստանում ժողովրդավարությունը չկայանա, որտեղ 2018-ից 8 տարի հետո խոսել դատաիրավական բարեփոխումների մասին լուրջ չէ։ Տեսեք, դուք Արտուր Օսիպյանի պահով այսպես բմբլահան անելու ուրեմն արտահայտությունն եք ցիտում, բայց Միքայել Զոլյանը ասում է մեջքը կկոտրեմ, այ Աննասուն ասում է, իսկապես այստեղ բռնության, չէ, սա սպառնալիք բռնության չեք համարում։ Դա այնքանով է սպառնալիք, ինչքանով որ Նիկոլ Փաշինյանը նաև նման արտահայտություն է անում։ Եթե մենք համարում ենք դա սպառնալիք որևէ, նախ կարևոր է շեշտել, թե երբ է դա այդ գրառումը իրականացվել։ Մեկ օր առաջ, եթե չեմ սխալվում։ Որտեղ է գտնվում Արտուր Օսիպյանի Facebook-յան էջը, ով է այդ էջը ջնջել, ոնց են այդ հեռախոսը վերցրել եւ արդյոք երբ որ Նիկոլ Փաշինյան եւ Արտուր Օսիպյանի միջեւ այդ բանավեճը կար, դրանից հետո ինչպես էր վարվում այդ քաղաքացիական պայմանագրի ամբողջ տվյալ մարդու հետ, եթե տեսեք, եթե այդտեղ կա սպառնալից տոն, ես համաձայն եմ, որ ինչ որ իրավական միջոցներ կիրառվեն, բայց եթե այդ իրավական միջոցները անհամաչափ են, քաղաքական մոտիվներով են լցված, դա արդեն իսկ խոսում է նրա մասին, որ հնարավոր է հրահանգներ տալ եւ այդ հրահանգները քաղաքական իշխանությունից հնարավոր է փոխանցվի դատական համակարգին։ Հիմա ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը դրանից ավելի հնչեղ հայտարարություններ է արել։ Առնվազն մենք հիշում ենք, թե օրինակ Ռոբերտ Քոչարյանի, Գագիկ Ծառուկյանի եւ մյուսների նկատմամբ նա ինչեր է ասել։ Մենք առնվազն հիշում ենք, թե օրինակ տարբեր եկեղեցական բարձրաստիճան պաշտոնյանի նկատմամբ ինչեր են ասվել։ Եթե դրանք սպառնալիք չեն, բայց սա սպառնալիք է, մենք խնդիր ունենք։ Մենք էլի կարող ենք խոսել, որ Ռոբերտ Քոչարյան պետք է նստի, Գագիկ Ծառուկյան պետք է նստի, եկեղեցին պետք է լյուստրացիայի ենթարկվի եւ այլն, բայց եթե դրա մեթոդը ընտրվում է
սպառնալիս տոնը, քաղաքական հրահանգները, ապա օրինակ կարող է մի օր Նիկոլ Փաշինյանն ու ԿՊ-ն չլինել ու Հայաստանում ուղղակի ժողովրդավարության ապագան կասկածի տակ դնել ու ես միշտ երբ որ մեր գործընկերների հետ խոսում ենք բերում են Վրաստանի օրինակը։ Վրաստանն էլ Սաակաշվիլի առաջին ռեֆորմների տարիներին փայլուն երկիր էր, բայց երբ որ այդ ռեժիմը սկսեց անձի պաշտամունքով տառապել, իրավապահ եւ քրեական համակարգ սկսեց հետապնդել տարբեր գործիչների եւ ի վերջո նաեւ դրա արդյունքում եղավ Իվանիշվիլին, որը նաեւ նախկին Սաակաշվիլի գործընկերն է եւ այսօր ունենք Վրաստան, որը փայլուն ռեֆորմներ արել տարբեր պետական համակարգերում, բայց տարբեր միջազգային զեկույցների փորձագետների կարծիքների համաձայն ինքը դառնում է քվազի պետություն։ Եթե մենք ուզում ենք Նիկոլ Փաշինյանից եւ ԿՊ-ից հետո ունենալ քվազի պետություն, ոչ ամուր ինստիտուտներով, կարող ենք նախընտրել, որ նա բոլոր ոչ այդքան հաջող մարդկանց ուղղակի քրեական հետապնդման ենթարկի։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ ուրեմն դարձյալ իր քարոզարշավի շրջանակներում անդրադարձել է այս խնդիրներին եւ փաստորեն եւս մի բացահայտում արել, գիտեք, վերջերս նաև տեղեր ունեցել Պուտին-Փաշինյան հեռախոսազրույցը եւ գիտեք, Պուտինն առաջիններից մեկն էր, որ շնորհավորեց Նիկոլ Փաշինյանին ծննդյան օրվա կապակցությամբ։ Հիմա Փաշինյանն ասում է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ պայմանավորվել ենք ընտրություններից հետո կմեկնեմ եւ բոլոր հարցերը կլուծենք։ Բայց դուք ասում եք հայ-ռուսական հարաբերություններում լարվածությունը կշարունակվի նաև ամսի 7-ից հետո, բայց այս ամեն ինչը դիտարկենք այնպես, որ եթե այս իշխանությունը վերընտրվի, որովհետև չգիտենք ինչ զարգացումներ կլինեն եւ եթե օրինակ հաշվի առնենք քիչ առաջ նաև հակակոռուպցիոնի մեկ այլ ուրեմն ձայնագրություն Հայաստան դաշինքի համար բարեգործության անվան տակ դարձյալ ընտրակաշարք, փաստորեն այս անգամ արդեն մեկ այլ ծրագիր էին բացահայտում, մասնավորապես թե ուրեմն ասենք ինչ ծրագիր գոյություն ունի, ինչպես են այդ ընդդիմադիրները ուրեմն հիմա իրար մեջ կռվում ամեն ինչ անելու, որ Ռոբերտ Քոչարյանը լինի իրենց վարչապետի տեխնացում։ Մեկ շաբաթ առաջ Նիկոլ Փաշինյանը նմանատիպ մի բան ասում էր ԵԱՏՄ-ի մասով կրկին, անդրադառնալով Լուկաշենկոին, չգիտես ինչու Լուկաշենկոին էր որպես թիրախնդրել, պարզավոր երբ որ ասում ես Լուկաշենկո, ավելի շատ նկատի ունես Պուտին, բայց եթե այդքան էլ նպատակահարմար չէր ընտրվել Պուտին անունը նշել, այլ նշվել էր Լուկաշենկոյի հետ կապված հարցերը կկարգավորենք եւ թույլ չենք տա ԵԱՏՄ-ում ինչ որ որոշումներ ընդունվեն Հայաստանի շահերի դեմ եւ այլն, բայց դրանից հետո տեղի ունեցավ այսօր հնչած հայտարարությունները, նոր սահմանափակումները եւ այլն, այսինքն ես ավելի շատ սա դիտարկում եմ մեղմացուցիչ, մեղմող հայտարարություններ, որոնք նպատակ ունեն կրկին Ռուսաստանին ինչ-որ դիստանցիայի մակարդակում պահել։ Պարզ է, որ Պուտինի նկատմամբ Փաշինյանը չի կարող այնպիսի հայտարարություններ թույլ տալ, որտեղ նրանք ասի, օրինակ, ես կգամ եւ քեզ քո տեղը ցույց կտամ եւ այլ, պարզ է սրանք ուղղակի միջոցներ են նաեւ Հայաստանի ընտրողների շրջանում որոշակի տրամադրություններ բարելավելու իմաստով, որովհետեւ մեծ տոնայնություն ըստեյության այս հայտարարությունը մեկ շաբաթ առաջ էլ նույն նկատի ունեմ, երբ որ ասում եք գնանք, կխոսենք, փորձենք լուծել։ Ես կարծում եմ այս տիպի հայտարարությունը Փաշինյանը ամիսը 2 անգամ անում է, որովհետեւ իրականում հանրային հարցումներով էլ մենք տեսնում ենք, որ կան մարդիկ, ովքեր համարում են, որ Հայաստանի հետ Ռուսաստանի դաշնակցությունը կարևոր է եւ օրինակ ընտրելու են քաղաքացիական պայմանագրին, այսինքն նաեւ այս նախընտրական հարթությունը կա, որոշ մարդիկ կան Փաշինյանից ակնկալում են այնպիսի մոտեցում, որ միայն թե Ռուսաստանի հետ հարաբերությունները չփչանան եւ Փաշինյանը նաեւ նախընտրական կոնտեքստում փորձում է այդ մարդկանց ակնկալիքներին անդրադառնալ, նշել, որ այնպես չի, որ մենք ուզում ենք Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնել, Պուտինը իմ ընկերն է։ Եկեք հիշենք, որ առնվազն 3 անգամ Փաշինյանը նախորդիվ հայտարարել, որ Պուտինը իր ընկերն է, իրենք միշտ կարողանում են հարցերը ոչ նյարդային կերպով քննարկել եւ այլն, բայց անկախ դրանից Պուտինը հայտարարում է, որ Ուկրաինայում էլ են այսպես մտածում, անդադ զուգահեռներ տանելով եւ այլն, նշելով, որ ԵԱՏՄ-ն ու ԵՄ-ն չեն կարող համատեղվել Հայաստանի համար, այսինքն այս կոնտեքստում պարզ է, որ սա զուտ հռետորաբանություն է, դա չի նշանակում, որ Ռուսաստանը միջոցներ չի կիրառի։ Չնայած գիտեք, Պուտինի եւ Քոչարյանի միջև միայն յուրահատուկ քիմիակոյությունն է, որքան էլ դա արդեն երկու կողմերի հարաբերությունների հարցն է, բայց վերջին առնվազն դոսիեի հրապարակումները եւ այլն ցույց են տալիս, որ արդեն ռուսներն էլ Պուտինը երբ թե անձամբ Քոչարյանի վրա հույս չի դնում։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Առաջինի տաղավարում զրուցում է Restart հիմնադրամի ծրագրերի համակարգող Յուրի Հովսեսյանի հետ, կարճատև դադար է մեր եթերում։